կար մեկը, ով չհնազանդ վեց բերի, վերցրեց իր տողմը և Բաբելոնից տեղափոխվեց Արարատ երկիր։ Սակայն հպարտ ու խիզախ Հայկը մերժում է նրան։ Եվ խավարի արքան վճռում է իր զորքով մտնել Արարատի երկիրը, ավերել երկիրն ու համայացնել ծաղկունային երկիրը, հնազանդեցնել լույսը, խավարի, ընկճել անկախ մարդու հոգի։ Այդ գտավ նրան, եվ ենց այդ տեղ, նայելով նշտ։
պատկերի մեջ որոշեց իր եւ իր սերունդների ճակատագիրը։ Պարտվեց, որովհետև նա եւ նրա չարածին հետնորդները այդպես էլ չհասկացան, որ սպանել մարմինը կարելի, ավերել երկիրն ու ամայացնել ծաղկուն այգեստանները կարելի, անգամ հոգին կարելի է կճել, բայց հոգին երբեք։ Անհնար է հաղթել նրան, ում ձեռքին այն աղեղն է, որի լարը ձգում է Աստված։ Մեր կարողանում, այն էլ ինչպես է կարողանում։